Համասկայնի լուսիտութունջի արվեստի գետրոնը 26 փետրվար 15 մարտ կներկայացնե Լիբանանայ արվեստագետ Գրիգոր Նորիկյանի գործերը։ Այս առիթով այցելեցին Գրիգոր Նորիկյանի արհեստանոցը եւ մոդեն ծանոթացանք անոր աշխատանքներուն։ Հասական երաժշտության ներքո ստեղծագործական մեկ բահում այցելեցին աշխատանոցը հանրազանոթ քեղանգարիչ Գրիգոր Նորիկյանին, որ գերբարվեստի եւ քեղանգարչության իդալական եւ ֆրանսական բարձրակույն դպրոցներում մեջ քեղարվեստի ուսման հետևել է եւ երկար տարիներ Ֆրանսայի մեջ բնակություն հաստատել է յետք վերջին 7 տարիներուն վերաթարցած է Լիբանան շարունակելով իր ստեղծագործական գործունեությունը։ Ներգաթաթախ վրցիններու եւ գիսավարտ կդավներու կողքին արվեստի հարազատ միջավայրի մեջ զրուցեցինք Նորիկյանի ստեղծագործական աշխարհին եւ հաջող քեղանգարիչի մահկանիշներուն մասին։ Պետք է մեկը իր արեստը արվեստեն առաջ նկարչական արհեստը լավ սորվի, տեխնիկա, վերջին արվեստագետը լա, շատ մը տեխնիկյաններ կան, լավ գծեն, բայց արվեստագետ կրեատիվիտե չունին։ Ստեղծագործական գոմը դգարե։ Շատ ավոր գծը, գնգարե։ Ադի արտիզան է, միտքը պամը բիտ ունենաս, ինչ է գա, ինչ է կու պրոլեմը, ինչ է, ինչ է կու տշկողությունը դաս աշխարեն գա մարդոցմ է, որնակ ես ինչ որ գնեմ, որ միշտ մեջ է գտեսնեն դա մեր դարավանքը, մեր բախմություն, ես մանգա գան բորով պաներ ունիմ, սկացումներ ունիմ, ոյվեց է մեկում ու թեմ բայքարի չեմ էլ, կարդա այդեմ, Ona karda edeyim, en bakmıcım bu ne? Ama baş badırvaz, kovkovi tırvaz, yet bakçıvaz. Pıcatsın el, yet vera gazmel. Ne badak ise bu maase. Daraludzer, garudzer. Garudzer. Yete çes gider ku razıt, çavnazıt, badrel, çes kınar lava gizel. Պետք է վադրես նորս սկսես։ Իսկ ըստ մեր զրուցակիցին ինչ պայմաններ պետք է ամփոփչանան, որբեսի արվեստագետը գարենա հեզասահորեն ստեղծագործել։ Ասիկա լավ արծում է, բայց պատասխանը դժվար է։ Գիտեք ինչ է, շատ մարդիկ ալկոհոլի դիմ են իրենք վերացական սկալում։ Շատ ես անակ ատ բաներով չեմ համադար կորձի մեջ։ Կորձի մեջ պետք է միտքը, ֆիզիկը հանդարտ դեղելա։ Եվ մտնորդ կստեղծես, ինչ բանի եկեղեցի գնմանի աշխատանոցի, ես միշտ ասպախտադությունը գտնեմ։ Պետք է նեգատիվ բաները օնդերը դուրս ելնեն աշխատանոցին։ Եվ ավելի ամփոփվես եւ վերանաս մորնաս մատերիալ աշխարհը։ Եվ որ այդ մատերիալ աշխարհեն դուրս գելես, բամը քեզի կարևոր չէ։ Նյութական աշխարհի ժխտական ալիքներեն վերանալով Գրիգոր Նորիկյանի ստեղծագործական աշխարհի մեջ ինչպես կփնորոշե ներշնչումը։ Ինչ ներշնչում, ամեն մարդ ասպանով գավրի ներշնչվա, ասիկա գեղեցիկ բարի քրագանության մեջ, բայց իրականության մեջ այդ ներշնչումը կփնդրես օրվա, որ այդ բամը չես գնա, մեկ հատ դուրս գելեմ, պիտի սպամը յետ գելեմ, յետ բեր գելեմ, սկսեմ աշխատելու։ Գամ գերտամ գվդդիմ գկալեմ բոլոր օրը, Գուկամ գեշ շամամես սկա կորձ գարդատրեմ։ Ասել չէ որ ասանք պետք է լավ, ոչ, ներշնչումը ախորժակն է, ներքին ախորժակն է։ Եթե չունիս, գնստիմ կզակրություն մգնեմ, դեղեմ սկսելու համար, որ մտտոլոր դու դակնա։ Եվ առանգով օրը գանցնի և կարող աշխատիս, ասե ներշնչում ինձ համար, դու մտտոլոր դու ստեղծես։ Ես անպայման մյուզիկ մը պետք է մտիգնեմ, Օրգլա Նուրության մեջ աշխատիմ։ Գիները հայ մշակույթի խորհրդանիշը Թախիձն ու Դարաբանքը իր գդավներում մեջ փծախնդիր նրբությամբ եւ ներտաշնակ երանգներով ներգայացնող արվեստագետը, երբ ավարտած կհամարը իր գործը։ Հիմա երբեմն աշխատից չես կներ վերջացնել։ Հիմա սկիզբը դեպարը շատ ավոր է։ Օմպոզիցիոնը կդար, ամեն ինչ իր տեղը դրիր, քույները բաժնեցիր, զարգացուցիր, բայց վերջին խոսքը չսիր։ Գնայս, գնայս, պամը բագաս է, անգնուկը գնայ, գուկաս, կերտաս, գմաց, մեկ բարյանբա հարս մեն է, մեկ բզդիկ վիրգյուլ մեն է, որ գարնես, աս թեմքը բզդիկ հարված մգա, ասոր արդայությունը չի խոսիր գոր, բետք է պամը սե, բզդիկ հարվազներով հիմա վերջացավ, բետք է հասուննա աս թավլոն, գմնալով բետք է հասուննա,
Եզրագացնելով Նորիգյան վկայեց, որ այս օրերուն քաղաքնագարիչները ավելի ազատ են իրենց արվեստի գործերում մեջ իրենց իրենք բարդացրելու։ Բիզիսյանը նոթերով գրե, հա, քրագան մարտը բարերով գարդայդե, նգարիչը իր ֆորմերով եւ իր քույներով։ Այսպես կոմպոզիցիոն մանել։ Ինձ համար կոմպոզիցիոն է ամենը։ Կլասիկ տարը նույնիսկ ունեին ադոնք, բայց ավելի հստակ էր ինչ ընել գուզեին հայտնի էր։ Բայց հիմա 20-րդ տարվա մեջ արվեստի սիստեմը փոխվեցավ։ Ամպրեսիոնիստներեն սկսյալ արվեստագետը ավելի ազատ է բարդատրելու իզենքը։ Գրիգոր Նորիգյան երկար տարիների ի վեր անհատական ցուցանտեսով ներգայացած չէ լիբանահայ արվեստասեր շրջանագին, համազգայինի հրավերին ընդառաջելով ավելի քան 25 կդավներ ամբիդի ցուցադրե համազգայինի Լուսի Թյուտյունջան արվեստի գետրոնի մեջ հարաճիգա 26 փետրվարեն 15 մարտ։